հիմնականում մասնագիտական են, բայց մի կարճ դիտարկում րոպեներ առաջ բառացի արեցիք հետևյալ արտահայտությունը, որ դուք բարոյական իրավունք չունեք այլ անձի վերաբերյալ կարծիք արտահայտելու, անկեղծ ասած ինձ մոտ տպավորություն է, որ կամ ձեր Facebook-յան էջին դուք չեք տիրապետում, կամ այնտեղ այդ սկզբունքը չի գործում, որտեղ մեծ հաշվով այնտեղ բարոյական իրավունք դրսևորում եք այլ անձանց մասին, բայց այս անկեղծ բաներ հարց ասած ուտ ֆիքսելու ինձ համար, որ կամ ինչ-որ հակասություններ կամ անհասկանալ է ձեր այդ միտքը։ Ամեն դեպքում դուք աշխատել եք ձեր ինքնակենսագրականի գովազդի բաժնում, մարքեթինգ, պրոդյուսեր, տնորեն, որևէ տեղ չտեսա ես, որ բովանդակության հետ եք առնչվել, արդյոք ունեցել եք ձեր գործունեության մեջ, սա առաջին հարցն է, որոշակի այսպես ժամանակահատված, երբ նաև բովանդակության համար եք ըստ էության պատասխանատու եղել։ Երկրորդ հարցը, կարող եք գրել, եթե ուզում եք, ես կամ որպեսզի կարամ չպայեմ այդ ընթացակարգը, հերթով տամ, ուղղակի երկու հնարավորություն ունեմ դրա համար, կարող եք պատասխանել, սա ուղղակի կարճ հարց է եւ եւս մեկ այսպիսի կարճ հարց գուցե, դուք աշխատել եք մի հեռուստաընկերությունում, հետո այդ հոլդինգում, ես չեմ ուզում որակումներ տամ եւ այնպես էլ հարցս կտամ, որ բնականաբար դուք էլ աշխատել եք փաստացի եւ չեք կարող, հասկանում եմ նաեւ ձեզ այդ ձեր ասած մարդկային եւ բարոյական տեսանկյունից գնահատական տալու, բայց կա այդպիսի ամենը դեպս տեսակետ, որ այդ հեռուստաընկերությունները հենց հիմնական են վատ կոնթենտ պարունակող հեռուստա սերիալների, կարելի ասել, ամենաառաջատարներն են եղել հասարակության մի մասի կարծիքով, եւ դուք հենց այդ ժամանակ զբաղեցրել եք օրինակ մարքեթինգի եւ հասարակայնության այդ կապերի բաժնի ղեկավար, որպես մարքեթինգ բաժնի ղեկավար կարող եմ ասել, որ երևի թե փայլուն եք կատարել ձեր գործը, բայց ամեն դեպքում, եթե հնարավորություն ունենայիք ժամանակը հետ տալու, էլի կզբաղվեիք այդ գործով եւ էլի այդպիսի արտադրանք, օրինակ 8 տարի շարունակ մեր հանրությանը կմատուցեիք, թե ոչ։ Եվ իմ ամենակարևոր հարցը, արձագանքի ժամանակ կտամ, էլի մասնագիտականը առնչում, շնորհակալ։ Շնորհակալություն։ Նախ առաջի ձեր ռեպլիկին անդրադառնամ, իմ Facebook-յան էջին կոնտենտին տիրապետելու առումով ես երբեք անձերին չեմ անդրադարձել, ես միշտ անդրադարձել եմ գործելավոճին եւ իմ անհամաձայնությունը բացառապես եղել է գործելավոճի վերաբերյալ, այսինքն ես անձնավորված, անձին թիրախավորելով ոչինչ չեմ ասել երբեք։ Երկրորդը, բովանդակության հետ այո աշխատել եմ, կենսագրությանս մեջ է նշված է, որ մի ժամանակահատված ես եղել եմ Պարաթիվի գլխավոր պրոդյուսերը, աշխատակազմի ղեկավար գլխավոր պրոդյուսերը, այդ ժամանակ կոնտենտի հետ անձամբ ես եմ աշխատել, իսկ ինչ վերաբերում է այլ հեռուստաընկերությունում իմ կատարած աշխատանքին, այո, ես զբաղեցրել եմ մարքեթինգի եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պատասխանատուի պաշտոնը, խմբագրական եւ բովանդակային քաղաքականության մեջ ինքս մասնակցություն չեմ ունեցել, դա օբյեկտիվ էլեմենտը, իսկ ինչ վերաբերում է արդյոք կարտադրեի նման կոնտենտ թե չէ, ես քիչ առաջ իմ ելույթում եմ նշեցի, որ հեռուստաընկերությունները հայաստանյան, բացառությամբ դե հանրային հեռուստարադիոընկերության, իրենք ինքնաֆինանսավորվող բիզնես մոդելներ են եւ իրենք արտադրում են այն կոնտենտը, որը այսպես ասած հեշտ է վաճառվում, եւ այդ առումով, եթե օրինականության հետ էլ խնդիր չկա ըստ էության, մենք քննադատության դաշտ ունենք, հետևաբար դրա համար է, դրաներ միտված նաև իմ ելույթը, որ պետք է որակի չափելի հատկանիշներ մենք ունենանք, որպիսի հեռուստաընկերություններին ներկայացվող պահանջը այս կամ այն որակը ապահովելու լինի օրինական եւ իրենք էլ այդ չափորոշիչներով առաջնորդվեն։ Շնորհակալություն։ Եվ օգտվելով արձագանքի հնարավորությունից, երկու հարց է տամ, ես առաջինը կարող եք էլի զուտ իսկապես հետաքրքրել, եթե այսպիսի պաշտոններ եք զբաղեցնում, այսպիսի աշխատանք ունեք մասնավորում, հաշվի առնելով, որ այստեղի աշխատավարձն այնպես չի, որ շատ-շատ ինչ եք համաձայնվել, եւ նաեւ եթե չընտրվեք մի քանի գաղափարներ, անկեղծ եմ ասում, հետաքրքրեց, արդյոք նաեւ գուցե հետագայում ձեր, չգիտեմ, դաշինքի կամ այս դեպքում արդեն խմբակցության պատգամավորների միջոցով առաջ տանեք։ Եվ վերջին ու ամենակարևոր հարցը ինձ համար, բոլորովին վերջերս դատարանը մի որոշում է կայացրել, որի հետ եթե ընտրվեք, առնչություն ունենալու եք
խոսքը լիցենզիաների գործընթացին է։ Սա աննախադեպ բան է Հայաստանի պատմության մեջ եւ երբեւե նման բան տեղի չի ունեցել։ Իմ կարծիքով պետքա որ տեղյակ լինեք, բայց ամենայն դեպս լավ ասեմ, որովհետեւ կարող է նաեւ այդ ասելը ձեր կողմից զուտ չընկալվի որպես ձեր չիմացություն, մեր հասարակությունը կարող է շատերը չիմանան, նաեւ դատանը որոշում է կայացրել, որ օրինակ շատ ցենց կենցաղային, հա, մեր բանով ասած, որ այս լիցենզիաները ամբողջը անվավեր են։ Հիմա հարց, որպես ՀՌ անդամ, եթե ընտրվեք, պետքա որոշում կայացնեք, ինչ կան, ինչ եք անելու դուք։ Մարդիկ ստացել են լիցենզիաներ, բարեխիղճ ներկայացրել են, հիմա եթե օրինակ իրանց զրկեք եւ նոր մրցույթ անցկացնեք, ակնդեմ հայցով շատ հանգիստ կգան եւ կասեն, դե օրինակ մեր 10 միլիոն դոլարի ներդրումը հարգելի ՀՌՀ փոխհատուցի։ Դատան այսպեսի որոշում է կայացրել, որի հետ ուղիղ առնչվելու են ՀՌՀ անդամները եւ առաջիկայում պետքա կայացնեն այդ որոշումը, թե ինչա լինելու հեռուստաընկերությունների ճակատագիրը։ Այս մասով ձեր տեսակետը ինչպիսին է։ Եթե չընտրվեմ, ինչ կանեմ, կշարունակեմ զբաղվել իմ գործունեությամբ, որևէ կերպ դա չի անդառնա իմ գործունեության շարունակականության վրա, եթե ընտրվեմ, նորից եմ շեշտում, պատրաստ եմ բարեխղճորեն մասնագիտական աշխատանք կատարել։ Ինչ վերաբերում է դատարանի որոշմանը, անկեղծորեն ծանոթ չեմ այդ որոշմանը, հետևաբար չեմ կարող մեկնաբանել, որովհետև այս պահին ձևավորված կարծիք չունեմ այդ հարցի վերաբերյալ։ Հիմա դուք ասում եք, ես իմանում եմ դրա մասին, չունեմ որևէ պատասխան այս պահին, բայց եթե կա այդպիսի բան, ապա կուսումնասիրեմ եւ մեկ այլ հնարավորության դեպքում անպայման կարտահետեմ իմ կարծիքը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նաեւ այդ մասով կարծիքս ելույթի ժամանակ կասեմ։